Ներառական կրթությունը որպես կրթական բարեփոխումների մի մաս 2000 թվականից համարվում է Հայաստանի կառավարության առաջնահերթ խնդիրներից մեկը։ Կրթական հետազոտությունների և խորհրդատվությունների կենտրոնը բացահասարակության հիմնադրամներ Հայաստան գրասենյակի ֆինանսավորմամբ ծրագիր է իրականացրել գնահատելու այս տարիների կատարված աշխատանքը։ Այն մեկտեղել է ներառական կրթության անմիջական շահառուների, պետական լիազոր մարմինների, հասարակական, այդ թվում միջազգային կազմակերպությունների դիրքորոշումներն ու վերլուծությունները։ Ուսումնասիրությունների համաձայն Հայաստանում գործող 97 ներառական դպրոցներն ունեն անհամաչափ մարզային բաշխվածություն, դրանցից 50-ը Երևանում է։ Ուսումնասիրված 34 դպրոցներից որևէ մեկը չունի ներքին հարմարեցվածություն, շատ դպրոցներում չկա պետական ծրագրով սահմանված բազմամասնագիտական թիմ, իսկ առկայության դեպքում այն հստակ չի պատկերացնում իր անելիքները։ Հասարակության մի հատվածը կրթության առանձնահատուկ կարիքներ ունեցող երեխաների նկատմամբ ունի կանխակալ և կարծրատիպային վերաբերմունք։ Հաշվի առնելով խնդիրները, ուսումնասիրության հեղինակները կարծում են, որ այս պայմաններում հնարավոր չէ անցնել համընդհանուր ներառական կրթության։ 2012 թվականին Կրթության և Գիտության նախարարության հայտարարությունը առ այն, որ 2022 թվականին Հայաստանում բոլոր հանրակրթական դպրոցները պետք է դառնան ներառական, իսկ դա արդեն ինչ նշանակում է, որ անհրաժեշտ է իրականացնել խորը ուսումնասիրություն և պարզել, որքանով է այսօր մեր համակարգը պատրաստ անցում կատարել համընդհանուր ներառականության, և որ խնդիրները, որ պետք է շտկվեն, որպեսզի անցումը կատարվի հնարավորինս անցավ և արդյունավետ։ Բուհական համակարգում մենք ունենք ռեֆորմի իրականացման խնդիր, մենք ունենք այնտեղ որակի ապահովման խնդիր, որը այսօր ամենակարևոր հարցերից մեկն է, որի ուղղակի անդրադարձը մենք հետո տեսնում ենք միջնակարգ դպրոցում, հետո մենք տեսնում ենք ներառական կրթությունում, ու մենք սենց գալիս կանգնում ենք բացական իմաստով արագ աշխատող շղթայի առկայության փաստի առաջ։